հող, ջուր, թե հաց։ Ես վստահ եմ, որ եթե մենք բոլորս գնահատենք այդ մի կաթիլը, ջուրը մեզ կհերիքի, կբավարարի, հաջորդ սերունդին էլ կհերիքի, կբավարարի։ Մենք հայրենիքը որպես զգացական բովանդակություն բարձրացնենք պետության մակարդակի եւ այն ժամանակ ջուրն էլ ճիշտ կօգտագործենք։ Հողը առանց ջրի չի լինում, էլի։ Սիսիանում ունենք այդ վեց գյուղերը, որոնք ունեն հող, բայց այդտեղ ջուր չկա։ Ոռոգման ջրի խնդիր։ Ոռոգման ջրի խնդիր կա։ Ինձ համար հայրենիքը իմ կողքի մարդիկ են, որոնցով Հայաստանի Հանրապետությունն ենք։ Իմ համար կոնկրետ հայրենիքը ասոցացվում է հենց հոր հետ, իսկ հայրը ավելի շատ ասոցացվում է պաշտպանության եւ ապավենի հետ։ Մեր երկրի տեսանկյունից մենք ունենք առաքելություն, որպեսզի մենք լինենք տեղ, որտեղ մեր քաղաքացիները, մեր համաերկրացիները իրենց երջանիկ են զգում։ Գրավում է այն հանգամանքը, որ մեր Հայաստանում շատ մարդիկ կան, որ իրենց հողն են սիրում, իրենց հայրենիքն են սիրում։